Պարոն Ավետիսյան, քիչ առաջ դուք որպես ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի նախագահ իրանական կողմի հետ ստորագրեցիք հյուսիսարաֆին վերաբերող պայմանագիր, որով պետք է նոր ներդրումներ կատարվեն արդեն Իրանի կողմից։ Կխնդրեմ մանրամասնել, թե ինչի մասին է խոսքը։ Ներդրումներ Իրանի կողմից չի իրականացվում, դա միջազգային դոնոր կազմակերպությունների հետ միջազգային մրցույթ ենք հայտարարել, որի արդյունքում վերջնահաղթող է եղել իրանական երկու կազմակերպությունները, որոնք պետք է շինարարությունը սկսեն, իսկ ընդհանուր հուսիսարաֆի կարևորությունը ոչ միայն Հայաստանի տնտեսության համար մեծ նշանակություն ունի, այլ նաև իրանական կողմի համար մեծ նշանակություն ունի։ Մենք զուգահեռաբար քիչ առաջ ձեր կրված պայմանավորվածությամբ համաձայն շինարարություն կսկսենք, քանի որ իրանական կողմն է մի փոքր հատված ունի, մոտ 75 կիլոմետր նոր նախագիծ, որի շինարարությունը շուտով նույնպես կմեկնարկի, այսինքն Թավրիզից դեպի Սահման և Սահմանից դեպի Երևան ու դեպի Սևծով ավելի ժամանակի տեսակետից հնարավորինս կկրճատենք։ Ներդրման ծավալը որքան է կազմում և դա ինչ դոնոր կազմակերպություն է։ Եվրասիական զարգացման ֆոնդի աջակցությամբ ենք իրականացնում, կնքված պայմանագիրը մենակ շինարարության մասով շուրջ 214 միլիոն դրամ է, այնտեղ ունենք նաև միջազգային խորհրդատու, նրանց հետ նույնպես շուտով պայմանագիրը կնքվի, արդեն ունենք հաղթող կազմակերպություն, կարծում եմ աշխատ միջազգային խորհրդատուի հետ նույնպես պայմանագիր կկնքենք, իսկ վերջնահարցյունքում գնահատում եմ մոտավորապես ծրագիրը $220 միլիոն, դրանից վարկը հաստատված է մոտ 150 միլիոն դրամը, իսկ մնացած ծավալը կիրականացնենք պետական բյուջեի միջոցներով։ Այսինքն մի մասը վարկային միջոց է լինելու, մենք պետք է արդեն որպես վարկ մարենք։ Զգալի մաս։ Երբ է մեկնարկելու ծրագիրը և ինչ հույս ունենանք, որ մյուս տրանշների նման այդ վատ ճակատագրին չի արժանանա։ Նայեք, մյուս տրանշները իսկապես որոշակի տեխնիկական տարբեր տարիների խնդիրներ ունեցել են, այս պահին ոչ մի խոչընդոտ չունենք, որ նախկին տրանշների ճակատագրին արժանանա։ Ծրագիրի մեկնարկից հետո շինարարը ունի մոբիլիզացիոն շրջան, մոբիլիզացիան իրականացնելուց հետո պարտավորա շինարարությունը մեկնարկի, կարծում եմ այս պահից ինքը արդեն պետք է որոշակի ռեսուրսներ ներգրավի արդեն այդ ծրագրի շրջանակում, իսկ հաջորդ տարվա սկզբից ամենուրշը շինարարության մեկնարկը կունենանք։ Ամեն դեպքում հստակ ժամկետ ֆիքսված է պայմանագրով։ Այո, հստակ բոլոր ժամկետները ֆիքսած են։ Երբ պետք է սկսի։ Այդ հատվածում շուրջ 1000 հող ունենք օտարելու, որի կեսից ավել է արդեն օտարված է փաստացի, երկու ամսվա ընթացքում կարծես թե լիզ շատ մեծ զգալի մասը կոտարենք, զուգահեռաբար շինարարը վաղվանից պետք է իր մոբիլիզացիան իրականացնի։ Ավարտը երբ է նախատեսվում։ 3 տարի, 36 ամիս։ Պարոն Ավետիսյան, հաշվի առնելով, որ խոսքը Սյունիքի մարզին է վերաբերում, որտեղ այս պահին որոշակի խնդրահարույց վիճելի հարցեր կան Ադրբեջանի հետ կապված, լավ գիտեք, որ Զանգեզյուրի Միջանցքը պահանջում Ադրբեջանը ալիևը նման հայտարարություններ է անում, այս ամեն ինչը հատվելու է Զանգեզյուրի Միջանցք պայմանական կոչված հասկացության հետ, ես չգիտեմ դա ֆիզիկապես գոյություն կունենա կամ ինչ տեսքով կունենա, և դուք սա նախատեսել եք ընդհանրապես թե ոչ։ Համար Զանգեզյուրի Միջանցքը ֆիզիկապես գոյություն չունի, ոչ էլ գիտեմ աշխարհագրական ինչ տեղամասի մասին է խոսքը, մենք ունենք հուսիսարաֆ, որը կառուցում ենք մեր Սյունիքի մարզում, իսկ ինչի մասին ալիևը խոսում, ես ոչ քաղաքական հայտարարություն անող եմ, ոչ էլ այդ հայտարարություններին որևիցե ձեռք։ Ամեն դեպքում կառավարությունը, որի ներկայացուցիչներից մեկը Գնել Սանոսյան այստեղ էր նախարար, ինքը եւս այս ամեն ինչի մաս է կազմում բնականաբար իր դրույթում է, հետաքրքիր է, այս հետագա զարգացումները դուք հաշվի առել եք հյուսիսարաֆի կառուցման մասով, որ եթե վաղը ինչ որ գործընթացների արդյունքում ստացվի այնպես, որ ֆիզիկապես գոյանա Զանգեզյուրի Միջանցք ասվածը, սա ինչ որ ձևով խոչընդոտելու է հյուսիսարաֆի այս միջանցքին, թե ոչ։ Մենք իրականացնող մարմին ենք, ճանապարհային դեպարտամենտ, քաղաքական մարմին չենք, այսպես ասած հյուսիսարաֆ միջանցքն են հանձնարար մեզ իրականացնելու, մենք դա իրականացնում ենք ու կիրականացնենք ամբողջ ծավալով, այլ միջանցքի մասին որովից է խոսակցության ես մասնակից չեմ եղել, ոչ է տեղյակ եմ։ Շատ լավ, վերադառնանք հյուսիսարաֆի մյուս տրանշներին, ավելշատ հենց հյուսիսային հատվածին, տարիներ շարունակ հյուսիսարաֆը չի կառուցում, կառուցման աշխատանքները ընթանում են, բայց փաստացի ճանապարհը չի կառուցում, դուք մոտավոր ժամկետ կարող եք նշել, վերջում մենք երբ կունենանք Երևանից միջև Բավրայի անցակետ հյուսիսարաֆ ամբողջությամբ։
Նայեք 2008 թվականից, երբ որ հաստատվել է ՈՒՍՀ-ի հարավային ճանապարհային միջանցքը, մինչև 2018 թվականին ամբողջ միջպետական M1-M2 ճանապարհը, որը Երևանից դեպի Բաբրա և Երևանից դեպի Ագարակ հատվածն է, Սյունիք Մեղրի ճանապարհն է, ոչ մի ներդրում չի արվել այն բանով, որ ՈՒՍՀ-ի հատվածով անցնում 2018 թվականից մինչև օրս այն հատվածներում, որտեղ ՈՒՍՀ-ի շինարարություն չկա, ամբողջությամբ կարծես թե այս տարի մենք հիմնանորոգված ճանապարհ կունենանք, այսինքն փաստացի երթևեկության ներկայ ինտենսիվությունը մենք հիմնանորոգված կամ նորոգված ճանապարհ ունենք, երթևեկության այս պահին ենթակառուցվածքների նույն պարսկական կողմը կամ վրացական կողմի համարժեք ենթակառուցվածք մենք ապահովել ենք ՀՈՒՍՀ-ի հատվածից, գիտեք, որ մի երկու շաբաթ առաջ ստորագրեցինք նաև 34 կիլոմետր կիսատ հատվածի շինարարության պայմանագիրը և շինարարությունը մեկնարկում ենք, շինարարությունը արդեն մոբիլիզացիան փուլում է, կարծես թե մի քանի օրից շինարարությունը կմեկնարկենք, 8 կիլոմետրի շինարարությունը հաջորդ տարի կավարտենք, միանշանակ կարող եմ ասել, որ հաջորդ տարի աշնանը կարծես թե մենք Երևանից մինչև Գյումրի աշխատանքների 90-95% կիրականացնենք։ Ինչ արագությամբ է լինելու մաքսիմալ արագությունը այդ ճանապարհին։ Այդ ժամ հաշվարկային արագությամբ է ճանապարհը նախագծվել։ Հիմա մենք ինչ հույս ունենանք, որ իրանական այս ընկերությունը, որը սկսել է Քաջարանի հատվածը, նաև թունելներ չէ պետք է փոր ինչքան հասկացանք։ 1 կիլոմետր 200 մետր ընդամենը։ Շատ լավ, ամեն դեպքում թունելային հատված լինելու է։ Հիմա ինչ հույս ունենանք, որ իրանական կողմի հետ ավելի արդյունավետ կլինի, ինչպես չեղավ իսպանական օրինակ Կորսան Կորվիան ընկերության հետ կնքած պայմանագրով, որ տարիներ շարունակ ձգվեց, հետո քրեական գործ, կոռուպցիան ինչ-որ սխեմաներ բացահայտվեցին, դուք վստահություն ունեք իրանցիների նկատմամբ։ Իրանցիների նկատմամբ մենք շատ մեծ վստահություն ունենք, բայց իրանական կազմակերպությունը հետ նախկինում աշխատանքի փորձ ունեցել ենք, այդ նույն ընկերության հետ շատ փոքր, բերեք մի քանի ամիս հետո այցելենք շինհրապարակ, շինհրապարակի աշխատանքներս կենթադրենք արդեն որքան է մեր պայմանագրի ռիսկը, բայց բոլոր պայմանագրի մրցույթային գործընթացը իրականացվել է միջազգային չափորի շիշներով, երկու կազմակերպությունները մեծ փորձ են ունեցել, մեզ շատ լավ գնային առաջարկ են արել, որի արդյունքում ճանաչվել են հաղթող։ Պարոն Ավետիսյան, հռետորական գուցե թվա հարցը, բայց ամոթ չի մեր նման պետության համար, որ մենք 2008 թվականից ի վեր չենք կարողանում մի հատ հյուսիս հարավ կառուցել, երբ որ թշնամին գրավելով մեր կոմից հանձնված կամ տրված, չգիտեմ, որոշ տարածքներ արդեն ամբողջությամբ կարողանում է մի քանի ամսում օրինակ թունելն էլ փորել սարերի մեջ, մեծ ճանապարհներ կառուցել։ Ես բերեք ասենք, թե մեր ենթակառուցվածքները ինչքան վատ էին, ինչքան մեծ ներդրում ա եղել վերջի տարիների մեր ենթակառուցվածքների վրա, իսկ նորից եմ կրկնում, ՀՈՒՍՀ-ի զուգահեռ ճանապարհ մենք ունենք, M2 միջպետական ճանապարհը, որը վերջի 5 տարվա ընթացքում ամբողջությամբ հիմնանորոգվել է, այնպես չի, որ այնտեղ շատ վատ վիճակում է։ Որը նկատի ունեք, որ հատվածը Երևանից դեպի Մեղրի, մենք խնդիր ունենք, որ տարիներ շարունակ ճանապարհի հարակից կառուցապատումը իրականացվել, բնակավայրեր հասել են մեր ճանապարհի հարակից հատված, մենք ստիպված ենք այժմ բնակավայրի շրջանցով մի փոքր ավելի բարեկարգ ճանապարհ ունենալ։